Հայաստանում կրկին թանկացումներ են, թանկացել են կարաքը, ձուն, միսը, բանջարեղենը, հացը, մի խոսքով առաջին անդրաժեշտության մթերքները։ Մարդիկ մտահոգված են, որ մինչև հիմա եղած թանկացումներին ավանդաբար նոր տարվա թանկացումներն են սկսվել, նշում են, հազիվ գոյությունն են պահպանում։ Թանկացումներ կան ընդհանուր առումով, դե դա իհարկե վատ լավ չէ, ժողովրդի վիճակը առանց այդ տրամադրությունները ընկած, մեզնից շարքայիններից ոչ մի բան կախված չէ, վերևներում պետք է մտածեն, պետք է հոգ տանեն։ Հացը որ տնգյած է առնում, չես, ստիպված առնում, ծետը ստիպված առնում, չես առնում ես, առաջին միապխածիմ ու պեներ դրանք, դրանք էլ ստիպված առնում ես, մենք թոշակառուն ընդգծա գործը մանկա, որ աշխատ է գնում։ 500 քանի սեր, ես չգիտեմ ինչ է գները, արդեն մոռացել ենք էլի, որտեվ երկար ժամանակ թանկ ենք առնում։ Սարսափելի վիճակա, էլ հնար չկա էլի, ինչ են մտածում, ինչ են մտածում, հազիվ դիպուտատների աշխատավարձն են բարձացնում։ Եթե մեր ջուղացին չի վարում, չի հնձում, պիտի թանգանա։ Մեզ մոտ Հայաստանում գյուղատեսություն չկա, եթե գյուղատեսը մինիստրությունը վերացել է, էլի չասես, ստիված պիտի արտասահմանից բերել, որ ժողովուրդը պահե, դե արտասահմանը թանգացած։ Հաշվում եմ, որ օրը 100,000 դրամ, բայց որ գնամ հավի միս առնեմ, ես էլ բանջարեղեն առնեմ, որ ճաշ պետք եփեմ, չէ, վերջո։ Ոնց անես, մարդ ես էլ քանի կենդանի ես, ամեն ինչից ուզում ես օգտվել, բայց ինչ, ոնց։ Լավ չէ, և դրա վերջը չի երևի, ընդհակառակ, նայում ես, տեսնում ես, որ աստիճանաբար վատանում է, աստիճանաբար առնում է, կամաց վատանում է։ Այս տարվա 11 ամիսների հաշվարկով Հայաստանում գրանցվել է 7.1% գնաճ, ինչը վերջին 8 տարվա կտրվածքով աննախադեպ է։ Ըստ տնտեսագետ Սուրեն Պարսյանի, թանկացումները նոր չեն սկսվել։ Բնական գազի, էլեկտրաէներգիայի, հիմա էլ ջրի սպասվող թանկացումը ուղղակիորեն ազդում են ապրանքների գների վրա։ Այս տարվա 7.1% գնաճը հատկապես մտահոգիչ է առաջին անհրաժեշտության ապրանքների մասով, միայն օրինակ նոյեմբերի հաշվին սննդամթերք և ոչ ալկոհոլային խմիչքները թանկացրել են շուրջ 16.9%-ով։ Հաշվի առնելով այն, որ մարդկանց եկամուտները չեն աճի այդպես արագ, պաշտոնական վիճակագրության միջին աշխատավարձը աճել է 6.7%, իսկ թոշակներն ու նպաստները մնացել էին ու մակարդակի վրա։ Այսինքն մենք ունենք մեր հասարակության աղքատացման պրոցես, պայմանավորված եկամուտներով և գնաճով։ Համաշխարհային շուկայում մի շարք պարենային ապրանքների գների աճը նույնպես ազդել է մեզանում գոյացած գների վրա, պատճառը ներկրման մեծ բաժինն է։ Մենք մտածել ենք, լավ է, այժմ կբերենք դրսից ոչինչ, որ այդ ապրանքը չարտադրենք Հայաստանում, և սա հանգեցրել է նրան, որ մենք ուղղակի կախվածություն ունենք դրսի գներից, և այն ապրանքների մասով, որոնց դեպքում մենք ունենք ինքնաբավություն, հիմա ունենք լուրջ խնդիրներ։ Տարեսկզբին դրամի որոշ արժեզրկումից հետո ներկրողներն ապրանքների գները բարձրացրին, սակայն փոխարժեքի կայունացումից հետո նախկին գներին վերադարձ չեղավ։ 9 ամսվա արդյունքով գյուղ ոլորտում 1.5% անկում գրանցեցինք, եղավ որոշ արտագաղթ, որոնք կարող են շարունակվել նաև եկող տարին։ Սա ևս մեկ անգամ փաստում է, որ մեր տնտեսության մեջ կա մենաշնորների կամ գերիշող դիրք ունեցող տնտեսվարողների չարաշահումներ, այս խնդիրները պետք է լուծվեն։ Ցավոք, կառավարության 2022 թվականի պետական բյուջեն այդ լուծումները չի տալիս, ճիշտ հակառակը նրանք դա անտեսում են։ Պատերազմի ու COVID-ի ստեղծած ճգնաժամը 2021-ին չհաղթահարվեց, որի հետևանքով հաջորդ տարի ևս գնաճ կլինի, որն ըստ տնտեսագետի կանխատեսվում է 5.5%։ Անցած տարի մենք ունեցանք 7.4% տնտեսական ակում, համաշխարհային տնտեսությունը անկում էր գրանցել ընդամենը 3.4%, այսինքն մեր անկման տեմպը մոտ 2.5 անգամ ավելի մեծ է, մեր անկումը ավելի մեծ է
այս տարածաշրջանի բոլոր երկրներից՝ Իրան, Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա եւ այլն։ Եվ սա խոսում է մեր տնտեսության կառուցվածքային խնդիրների մասին։ Մենք ունենք լուրջ խնդիրներ եւ այդ խնդիրները ակնհայտ երևում են ճգնաժամի ժամանակ։ 2022 թվականը Հայաստանի տնտեսության ու բնակչության համար մարտահրավեր է լինելու նաեւ սոցիալ-տնտեսական տեսանկյունից, հատկապես երբ թանկացումները շարունակվելու են, իսկ հնարավոր ներդրումները արդյունք կարող են տալ շատ ավելի ուշ։